Հայոց ցեղասպանության հուշահամալիրը նախորդ տարի ունեցել է 100,000-ից ավելի այցելու։ Նրանց թվում են նաև պաշտոնական պատվիրակությունների ներկայացուցիչները։ Հուշահամալիր այցելությունը հիմնականում ուղեկցվում է թանգարանշրջայցով, որտեղ այցելուները ծանոթանում են 1915 թվականին հայերի նկատմամբ տեղի ունեցած արհավիրքի մասին վկայող ցուցանմուշներին։ Ավարտին շատերը հնարավորություն ունեն գրառումներ կատարել հատուկ դրանց համար նախատեսված մատյանում։ Թանգարան ինստիտուտի հիմնադրման օրվանից մինչ այժմ ընդհանուր առմամբ գրառումների 35-ից ավելի մատյան է պահվում։ Բացման առաջին մի քանի տարին մատյանը եղել է ընդհանուր, հետագայում է միայն գաղափարն առաջացել պատվիրակությունների համար առանձին մատյան դնելու։ Պետական այցով Հայաստան եկած պատվիրակությունները պարտադիր պետք է այցելեն նաև Հայոց ցեղասպանության հուշահամալիր և գրառում անեին մատյանում ցանկության դեպքում, այնից հետո որոշվել է առանձին մատյան դնել։ Թանգարան ինստիտուտի պահոցում պահվող գրառումների առաջին մատյանը դրվել է 1996 թվականին։ Դրանում գրառումներ են կատարել ինչպես պաշտոնական պատվիրակությունների ներկայացուցիչները, այնպես էլ մյուս այցելուները։ Առաջին գրառումն արվել է 96 թվականի հունվարի 25-ին, ավելի ուշ առանձնացվել են պաշտոնական պատվիրակությունների մատյանները։ Սկում ենք զոհերի հիշատակը, գլուխ ենք խոնարում հայ ժողովրդի մեծության և անսասանության առաջ։ Մարդկությունը պետք է անի ամենը, որպեսզի թույլ չտա նման հանցագործությունների կրկնությունը։ Լուսինե Աբրահամյանը ընթերցում է առաջին պաշտոնական գրառումներից մեկը, արված այդ ժամանակ Ռուսաստանի պետդումայի նախագահ Գենադի Սիլիզնյովի կողմից։ Արդեն այսօր 5 մատյաններն ամփոփում են պաշտոնական պատվիրակությունների գրառումները։ Բազմաթիվ երկրների նախագահներ, վարչապետեր, հռոմի պապ, քաղաքական հասարակական գործիչներ եւ այլք։ Նրանք բոլորը դատապարտում են հայոց ցեղասպանությունը եւ իրեն զորակցությունը հայտնում հայ ժողովրդին։ Հայոց ցեղասպանության հուշահամալիր և թանգարան այցելել են ավելի քան 42 պետությունների նախագահներ և նրանք բոլորն էլ, գրեթե բոլորն էլ գրառումներ են արել պաշտոնական պատվիրակությունների մատյաններում։ Եվ մեծ իրադարձություն էր հարյուրամյա տարելիցին թանգարանի վերաբացումից հետո միանգամից 4 տարերկրյա նախագահի այցելել Հայաստան։ Վերաբացումից հետո մյուս այցելուների համար դրվեց նոր հաստափոր մատյան, սակայն այն ամբողջությամբ լրացվեց 4 օր անց։ Թանգարանն արդեն ապրիլի 30-ին նոր մատյան բացեց։ Գրառումների բնույթը շատ հետաքրքիր ու որակական փոփոխություն է ենթարկվում։ Նախ տարբեր են և հայաստանյան այցելուների, և օտարազգի այցելուների գրառումները։ Եթե տեղացի այցելուները հիմնականում գրառում բողոք են թողնում, օտարազգի այցելուները շնորհակալական գրառումներ են թողնում և դատապարտող, իրողությունը դատապարտող։ 2015 թվականից հետո ամենաշատ հանդիպող գրառումը հետևյալն է, հիշում եմ և պահանջում։ Թանգարան են այցելում ամենատարբեր երկրներից Ռուսաստան, ԱՄՆ, Ֆրանսիա, Իտալիա, Իրան, Վրաստան, ինչպես նաև Թուրքիա։ Թանգարան ունենում է նաև շատ թուրք այցելուներ, ովքեր գրառումներ են թողնում և նրանց գրառումների ճնշող մեծամասնությունը գրառումներում նրանք ներողություն են խնդրում, քանի որ թանգարան այցելում են հիմնականում այն թուրքերը, ովքեր ցանկանում են իմանալ ճշմարտությունը, իրողությունը, ինչ է կատարվել։ Շատ հազվադեպ են հանդիպում գրառումներ, որոնք բողոք են արտահայտում կամ ժխտողական բնույթի են։ Ցեղասպանության թանգարանը եզակի կառույց է, որտեղ մշտական ու ժամանակավոր ցուցադրություններով յուրաքանչյուր այցելուի մանրամասը ներկայացվում են 1915 թվականին հայերի նկատմամբ թուրքերի կողմից իրականացված ողբերգական իրադարձությունների անհերքելի փաստերը։ Այցելուների տպավորությունները, ցավակցական ու զորակցության գրառումները շարունակվում են ամփոփվել մատյաններում։ Աննա Գզիրյան, Հովհանես Մկրտչյան, Armenpress։